Բարև ձեզ, հայկերուստան կերության ուղիղ եթերում, դուք դիտում եք իրականում ծրագիրը։ Մեր հաղորդման ընթացքում, ինչպես եւ միշտ, փաստերն ու երևույթները դիտարկում ենք տարբեր հարթություններում, որպեսզի բացահայտենք իրականությունը։ Իրականում Հայաստանի նման անցումային փուլում գտնվող երկրների համար կրթության ու գիտության զարգացումը լավ խթան կարող է հանդիսանալ։ Մեր երկրում այդ փորձերն իրականացվում են, իսկ արդյունքները կփորձենք պարզել այսօր։ Մնացեք մեզ հետ։ Հարգելի հեռուստադիտողներ, այսօր տաղավարում իմ զրուցակիցը Շիրակի մարզպետարանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետ Սահակ Մինասյանն է, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ կրկին մեր տաղավարում եք։ Ի դեպ, այսօր մտովի հիշեցի, որ այն եզակի հյուրերից եք, ով երկու և ավելի անգամ է եղել մեր տաղավարում։ Սակայն այն մասին, որ նախ և առաջ հաճելի զրուցակից եք, միշտ թեմա կա ձեր զրուցելու և բնականաբար սեպտեմբերի 1-ի նախաշեմին տրամաբանական էր, որ այս տաղավարում դուք եք լինելու։ Շնորհակալ եմ, իսկ շնորհակալ հաճելի զրուցակից եմ, որովհետև միշտ թեմա կա, թե ընդհանրապես։ Դա այսօր հաղորդման վերջին պարզ կլինի։ Եղավ, էլի շնորհակալ եմ։ Պարոն Մինասյան, բնականաբար սեպտեմբերի 1-ի նախաշեմին պետք է որ արծարծվեն այն թեմաները, որոնք արդյական են, որոնց մասին երևի թե տարիներ շարունակ խոսել եք։ Առաջի դասարանցիների թիվ, ինչպես է այսօր դպրոցների վիճակը, պատրաստ ենք սեպտեմբերի 1-ին, երևի թե սկսենք հենց սկզբից։ Շատ լավ, շատ հագիրճ ասեմ, որպեսզի հարցերի շրջանակ ավելի լայն կարողանանք վերցնել։ Արդեն իսկ հայտարարել եմ եթերից, որ առաջի դասարանցիների թիվը այս տարի ավելանում է նախորդ տարվա համաձայնությամբ մոտավորապես մոտ 150-ով։ Ճիշտ ասած, սկզբից երբ թիվը հրապարակեցինք, մտածում ենք, որ կար ավելորդ լավատեսություն դպրոցների կողմից հաշվառման ընդհանուր սկզբնական փուլում։ Բայց քանի որ մոդենում են դասերի սկզբին, հստակեցվում է, որ կարծես թե նախապես հայտարարված թիվը 3000-ն անցնում է հավաստի տվյալը, որի մասին ավելի հստակ, ավելի ճշգրիտ կհայտարարվի ոչ շուտ, քան սեպտեմբերի 5-ը։ Այսինքն նվազում չունենք, սա ուրախացնող փաստարկի։ Իսկ ընդհանուր առմամբ, որպես կանոն, ոչ միայն մեր երկրում, այլև ամբողջ աշխարհում ուսումնական տարվան նախապատրաստվում են բոլորը, բոլոր ուսումնական հաստատությունները իրենց սեփական ներուժով, իրենց հովանավորների միջոցով և որ ամենակլխավորն է պետական հոգադությամբ, գիտեք, բացարձակ պատրաստ հասկացողությունը ես նախ լավ չեմ ընկալում, հետո էլ չեմ ընդունում, որովհետև եթե դուք ինձ թվարկեք մի քանի արգումենտ, որով կպայմանավորեք այս կամ այն հաստատության բացարձակ պատրաստումը, ես կարող եմ ավելացնել ոչ պակաս հիմնավոր արգումենտներ այդ բացարձակ պատրաստը ոչ պատրաստ համարելուն, բայց ընդհանուր առմամբ ամենակարևորը կա տրամադրվածություն սկսած բարեփոխումների ուղին հաստատակամ շարունակելու, խոչընդոտող ոչ մի հանգամանք վերափոխումների այս փուլում անցյալ տարվա և այս տարվա անցած ամիսների ընթացքում չենք ունեցել, ոչ մի ծրագիր ֆինանսավորման պատճառով չի անավարտ մնացել, այսինքն մենք պատրաստ գնում ենք նոր ուսումնական տարին սկսել։ Ձեր խոսքերն այնքան հուսադրող են, թվում է, թե Հայաստանում կրթությունը այն եզակի ոլորտներից է, որը ոչ մի խնդիր չունի։ Լավ է, որ նման լավատեսորեն եք մոտենում։ Պարոն Մինասյան, իրականում մի քանի տարի է բարեփոխումների փաթեթը իրականացվում են։ Մի փոքր ինտերվալ տաք ես պատասխանը, նոր հաջորդ։ Ես երեկ լրացնում եմ ձեր պատասխանը։ Լավ, հարցին անդրադառնանք։ Հայաստանում մի քանի տարի այդ բարեփոխումները իրականացվում են, ներդրվում է բոլորնյան համակարգ, եվրոպական չափորոշիչներ եւ այլն եւ այլն։ Ինչքանով է տեսանելի այսօր սովորական աշակերտի համար, աշակերտի ծնողի համար ու այդ փոփոխությունները զգալիորեն կարելի է տեսնել։ Այնքանով է առաջնահերթ տեսանելի, ինչքանով ուզում ենք տեսնել։ Նախ ցանկություն է պետ տեսնելու համար։ Իսկ որ ամեն ինչ հարթ եւ ամեն ինչ գերազանց, ես նման միտք երբեւեցի չեմ արտահայտել, չեմ էլ պատրաստվում։ Շատ ավելի հակված եմ խոսելու սուր պրոբլեմներից, որ ունենք, և կխոսեմ հաստատ, ես հույսով եմ ժամանակից կան ձեռնակ դրամա համար, բայց ասեմ, որ այո, մենք ընդունել ենք ուղենիշ առաջադեմ կրթական համակարգ ունեցող երկրների փորձը և գնում ենք այդ ուղենիշներով, որ ունենք առաջընթաց, դա միանշանակ է, բայց որ ունենք անելիքներ նաև, դա ևս փաստ է, և հիմա կասեմ նաև ինչու, որովհետև կրթությունը ընդհանրապես տեսյան այն բնագավառն է, որը պարտադիր ունենալու է առանջացիկ զարգացումների փուլ, պարտադիր, անպայման
ցանկացած երկրում զարգացած տնտեսական համակարգ ունենալու համար պետք է ունենալ նախ առաջադեմ կրթական համակարգ։ Բայց այդ իսկ պատճառով հիմա էլ մենք հիմնավոր կարող ենք ձեզ ապացուցել եւ ասել, որ մեր տնտեսության մյուս ճյուղերի համադրությամբ կրթություն ունի առաջացիկ զարգացած աշճան։ Բայց որ դա էապես չի բավարարում հանրությանը այդ թվում ձեզ եւ ինձ, սա էլ է փաստ։ Իսկ ինչու առայժմ չի բավարարում, բոլորս գիտենք, որ մենք ունեցել ենք այլ տեսակի դպրոց, որը ես չեմ փորձել, չեմ վադաբանելու, բայց դպրոցը բավարարել է այլ տեսակարգի պահանջարկ։ Հիմա մենք ունենք լրիվ ուրիշ տեսակարգ, ունենք կրթության ուրիշ հայեցակարգ, ունենք զարգացման ուրիշ ուղղունիչներ, եւ բնականաբար այս վերափոխումները շատ հանգարտահաս կար ավարտել գնալ չեն կարող։ Պարզ է, որ ժամանակի եւ տնտեսության ու հասարակության զարգացման միտումների հետ փոփոխում են նաեւ այն չափանիշները եւ պահանջը հասարակության։ Իսկապես, հիմա տեսեք, այն ոլորտն է, որը պետք է զուգընթաց քայլի։ Ես էլ ես չեմ ընդդադի, բայց մի անգամ թույլ տվեք ընդդադել։ Հիմա տեսեք, եթե մենք հիմա համադրենք մեր քրտական համակարգը իր ձեռբերումներով ընդամենը 10 տարի առաջ ունեցած մեր համակարգի հետ, անտարակույս ես եւ դու կգանք այն համոզմանը, եւ համոզված են նաեւ մեր հեռուստալսարանը, որ մենք ունենք էական առաջընթաց, շատ էական, բայց չմոռանանք, որ նորից եմ ասում, կրթության նկատմամբ պահանջարկը հարաճուն է։ Հիմա տեսեք, պահանջարկը եթե Ա մակարդակի ունեինք 10 տարի առաջ, հիմա ունենք Ա պլյուս Բ մակարդակի պահանջարկ անկախ առաջընթացից։ Բազմ չէ բացատրում, այսինքն ցանկացած գլոբալ զարգացման կամ մասնագի զարգացման գործընթացներում ավելի արագ տեմպերով ընդհանրապես զարգանում է պահանջարկը կրթության նկատմամբ, որտեղ կրթությունը հասարակության շարժիչ ուժերի հիմնական գերիշխող ուժն է։ Բնականաբար միշտ կրթությունը հետապնդողի դերում գտնվել չի կարող։ Մենք եկել լիարժեք զարգացման փուլը թերակոխի այն պարագայում, երբ կրթության զարգացման տեմպերը պահանջարկի տեմպերին արդեն իսկ հավասարվում եւ գերազանցում։ Պարզ է, որ պահանջարկը սրա համար հատկապես այդ տեմպերին հասնելու համար, չէ, ոչ ես կգնա դա դուք չթողեցիք ավարտել միտքս, տեմպերին հասնելու մեզ պետք է ժամանակ, ջանք եւ ամենակարևորը նպատակաուղված աշխատանք։ Գիտեք, նման անցումային ծրագրերի համար, ծրագրերի իրականացման համար ես հասկանում եմ, որ ամեն ինչ միանգամից չի կարելի անել, բայց այնուամենայնիվ կրթությունը այն ոլորտն է, որտեղ մենք զգալի կորուստ ունենում ենք եւ դա հնարավոր չէ բացառել։ Ասեմ, ինչն է հարցը։ Եթե դուք նշում եք, որ նախորդ 10 տարիների ընթացքում փոփոխություններ տեղի ունեցել են եւ այսօր եկե հասել ենք ինչ-որ մեկ ուղենիշի, այստեղ հարց է ցակում։ Նախորդ 10 տարիների ընթացքում կրթություն ստացած աշակերտները, այսինքն այն սերունդը, որը կրթվել է, ինչ է կորցրել եւ ինչպես լրացնել այդ բացը։ Նախ ասեմ, որ երբեմն մենք շատ ցավագին ենք ընդունում այն հանգամանքը, որ մեզանում բոլորը բարձրագույն կրթություն չեն ստանում կամ առավազը միջնակարգ մասնագիտական կրթություն չեն ստանում։ Սա շատ, եթե մի 20 տարի առաջ մենք խնդրին նայում էինք ուրիշ տեսանկյունից, հիմա պարզավոր ենք շատ ավելի լատեսորեն նայել։ Մեր հասարակությունը հավասարաչափ բաշխված պահանջարկ ունի տարբեր կրթական ցենզերի նկատմամբ։ Չմոռանանք, որ հասարակությանը պետք են որակյալ որմնադիրներ, որակյալ երկաթագործներ, որակյալ ատաղձագործներ, շատ որակյալ սպասարկող անձնակազմ վերացնող աշխատուժ եւ իհարկե որակյալ մանկավարժներ, բժիշկներ, իաբաններ եւ վերջո գիտնականներ։ Եթե մենք ոչ խորտային մտածելակերպի տեսանկյունից աշխատաշուկայի լիարժեք բավարարման ծավալային չերդերով բոլոր անցնենք, կտեսնենք, որ մեր քրտական համակարգի, այսպես ասած, պրոդուկցիան, այսինքն շրջանավարտը, իր համակազմով այսօր գրեթե մոդենում է այն իրականությանը, ինչ կա։ Ուրիշ խնդիր է, որ մենք յուրաքանչյուր շերդի համար բավարար աշխատատեղ դերևս չունենք։ Բայց նաև կան բնակավարներ, որտեղ ունենք աշխատատեղ, չգիտես ինչու, կրթություն ստանալությունների ցանկություն ունեցողների թիվն է շատ անհամացած։ Յուրաքանչյուր հայ ծնող ոչ բացարձակապես, բայց հիմնականում միայն երազում է, որ երեխան դառնա մանկավարժ, բժիշկ, իրավաբան, տեսակետ։ Բայց երազը, ես շատ հաջողությամբ փաստարի եմ հիշում, անցյալ տարի սեպտեմբերի 1-ին, երբ
դպրոցներում շրջայից իրենք հասկացնում, երկու շատ սիմվրատես աղջինակներ ասեցին, որ իրենք ուզում են Վարշավիր դառնան։ Ես շատ սրդանց ուրախաց եմ, գիտեք ինչի համար, որտեղ ոչ թե բուն Վարշավիրի մասնակցության, կամ ասենք մեկնասեր խոհարար եմ ուզում դառնան, այլ երեխայի մոտ արդեն իսկ մասնակցության նկատմամբ հագում կա, և լավ կլինի, որ այդ հագումը զարգացա կամ ծնողը չմիջամտի։ Այսօր մենք ստիպում ենք երեխային, որ չէ, դու հրաշալի ձեռքեր ունի, մեր ժողովրդանից ասած, լավ ադրբեջանցի, լավ օրնադի, լավ երկաթագործ լինել, անպայման նվազագույնը, գոնե պիտի գնաս մանկավարժական ինստիտուտ կամ շրջադարձական համալս։ Սա աբսուրդ է, հասկանում եք, մենք պահանջարկը պիտի դիֆերենցենք։ Այդ պահանջարկը և դրա բաշխումը արդյոք արտացոլվում է այսօրվա կրթական ծրագրերում, սկսած դպրոցական ծրագրերում։ Ծավակ դպրոցի, այո, պահանջարկը այսօրվա արտացոլվում է։ Արտացոլվում է միանշանակ, շատ տեղին հարց տվեցիք, շնորհակալություն։ Ավակ դպրոցների համակարգի ներմուծումը հանրակրթական համակարգ ինքնին եկավ այդ բացը լրացնել, ունենք արհեստագործական հոսքեր, որ շրջանավարտը արդեն իսկ ունենա նվազագույն հմտությունների պաշար աշխատաշուկայում սեփական աշխատուժը վաճառելու համար, թե որպես մատուցող կվաճարի, թե որպես ավագ խոհարար, թե որպես բժիշկ, արդեն կախված է և պայմանավորվում է կրթական հետագա պաշարների ձեռքբերմամբ։ Ավագ դպրոցների ներդրումը կարծես թե որոշակիորեն մրցունակության դաշտ ստեղծեց միջին մասնագիտական ոլորտների հետ։ Արդյոք այդ վիճակը արհեստացին էր, թե ժամանակի պահանջ էր կրկին։ Արհեստացին չէր, մենք ես ճիշտ ասած, որպես քրիստոնյա կազմակերպիչ, ես ինքս քաշ գիտակցելով տարիներ առաջ, որ ավելին է բացվում Գյումրիում, քան կա, եղել եմ կողմնակիցը և ճատակով, որ բացվի քանակային առումով։ Այսօր ունենք շատ առողջ մրցակցություն և բնականաբար կլինի օպտիմալացում, այսինքն որ համակազմ մանկավարժական դիմացավ այդ մրցավազքին, դիմանալու պետք է միայն և միայն ոլակ։ Եվ սա, գիտեք, մենք անընդհատ մոռանում ենք, որ մեր բոլոր զարգացումները ընթանում են, ընթանալու են շուկայական տեսության պայմաններում։ Իսկ շուկան ունի իր օրենքները, ես որպես… Երևի թե գլխավորը առաջարկի ու պահանջարկի լավարիքորը… Միայն դա չէ, նախ շուկայի օրենքը աշխատելու համար պարտադիր պայմանն է, որ չլինի ոչ մի տեսակի թե սպասարկման, թե ապրանքի առումով դիֆիցիտ, երբ դիֆիցիտ կա, շուկան չի աշխատելու, շուկայական տնտեսության բոլոր հիմնական մեխանիզմները դատարում են գործելու դիֆիցիտի պայմաններում, փարկացու դիֆիցիտը կամաց-կամաց թե մասնագիտությունը մեր մասով եմ ասում, վերանում է, որ մեր շուկան լիիրավ տերն է ինքնակարգավորման մեխանիզմների, որը մենք այսօր տեսնում ենք մեր հասարակության մեջ։ Իսկ այսօրվա այդ շուկայական հարաբերություններում մրցակցությունը առողջ պայմաններում է ընթանում։ Ցանկացած մրցակցություն, ցանկացած, սկսած սպորտայինից, վերջացած ներսության բոլոր բնագավառի մրցակցությունները ունեն և առողջ, և անառողջ պայմանների էլեմենտեր։ Սպորտմենները դոպինգ են ընդունում, մեր բնագավառների կազմակերպությունները հասարակությունները չթույլատրված գովազդներ են անում, կամ գովազդի մեջ զետեղում են այնպիսի պայմաններ, որոնք չկան, կամ արտադրանքի, այսինքն տրված ուսուցման մակարդակի մասին խոսում են շատ ավելի մեծ չափորոշներով, քան իրականում կա, սա էլ է թույլատրել, սա էլ է պետք ընդունել, պետք է ընդունել, և հասարակությունը գնալով ինքը ավելի բնականաբար ունենալով թերահավատության մի մասնիկ, որը պարտադիր է ցանկանում, մենք հետևից առաջ դրա մասին ենք խոսում միջայլոց, որը բարձրացնում է զգոնությունը և ուշադրությունը բոլոր տեսակի երևույթների և խնդիրների վերաբերյալ, և բնականաբար ավելի աչալուշ կամ ավելի կողմնորոշված է գնում այդ դաշտին։ Եթե ընդհանուր Հայաստանի Հանրապետության մակարդակով վերցնենք, ինչպես է գնահատում դուք կրթության որակը մեր մարզում ու ոչ միայն մարզկենտրոն Գյումրիում, այլ նաև գյուղական համայնքներում կրթության կազմակերպման։ Գյուղական համայնքների մասով ասեմ, որ ոչ միայն մեր մարզում, այլ ամբողջ Հայաստանի Հանրապետությունում կրթության զարգացման բոլոր հիմնախնդիրների հետ, հին տերմինը ասեմ, բայց լավ տերմինը, կարմիր գույներ տրամադրում է, կարմիր թելի նման անցնում է մի ուղենիշ, որը պարտադրում է կրթության համահարթեցում, այսինքն ամայսայի դպրոցը հարգելի որ ունենա կրթական նույն պայմանները, ինչ ունի Գյումրին կամ Երևանը, այսինքն մեր զարգացումների մեջ սա կա, սա անխոս հարցից առաջի մասի պատասխանը, իսկ Շիրակի մարզը որպես կանոն միշտ առաջանցիկ տերում է, այսօր դե պաշտպանում է ի ուրախություն բոլորիս, դա ի պատիվ մեր երեխաների և ի պատիվ մեր մանկավարժական համակազմի, մենք ունենք նվիրալներ և ես իրանց հիմա ողջունում եմ։ Վան Մինասյան, հիմնականում
սեպտեմբերի 1-ին տարեց տարի զգացվում է, որ գյուղական համայնքներում միգուցե արտագաղթն է պատճառը, միգուցե այլ գործոններ թափուն են մնում առաջի դասարանցիների նստատեղերը եւ խնդիր է ծագում օպտիմալացման եւ այլն այլն։ Վերջերս Մարսպետը իր շրջայցի ժամանակ մի քանի համայնքում նշեց, որ կրկին օպտիմալացման խնդիր է ծագում։ Արդյոք այդ երևույթը թույլ է տալիս նաև ենթադրել, որ որոշ գյուղական համայնքներում դպրոցներ փակվեն։ Միանշանակ հայտարարում եմ ամբողջ պատասխանատվությամբ, որևէ գյուղական համայնքում դպրոց չի փակվի, առնվազն կլինի տարական դպրոց։ Որպեսզի առաջի դասարանի աշակերտը գնա իր գյուղում, իր համայնքում տարական կրթություն ստանալու։ Իսկ որ հիմնական դպրոց եւ ավագ դպրոց յուրաքանչյուր գյուղական համայնք չունենալու, հիմա էլ չունի։ Եվ հետո սա ցավակին չընդունենք, որտեղ նույնիսկ շատ առաջադեմ կրթական համակարգ ունեցող երկրներում, ինչպես Շվեդիան է կամ Անգլիան է, երեխաներին տեղափոխում են կրթության համար։ Գիտեք, եթե մենք ունենանք այնքան հզորություն ֆինանսական ներդրումների առումով մեր երկրում, որ կարողանանք յուրաքանչյուր գյուղում ստեղծել ֆիզիկայի, քիմիայի կես ժամանակից լաբորատորիա, եւ յուրաքանչյուր 4 դասարանի հոգանոց 9-րդ դասարանի համար ապահովենք իդեալական պայմաններ, ես որպես կրթության կազմակերպիչ դեմ նման ուսուցմանը։ 4 հոգանոց դասարանով լիարժեք ուսուցում չի կազմակերպվում, մրցակցությունից ենք խոսում։ Խոսում ենք մտքերի առողջ փոխանակությունից, խոսում ենք մտքերի այն փոխանակությունից, որը տանում է բանավեճի, որը ծնում է նոր մի կերպարը։ Մենք պարտավոր ենք միջավայր ստեղծել նաև կրթական։ Մենք երբեմն մեր առանձին ծրագրեր կամ լրիվ հաջողությամբ չենք կարողանում իրականացնել կամ չենք ունենում ցանկալի այն արդյունքը, որ սպասում ենք, նույն միջավայրի բազակայության պարագայում։ Մենք այսօր շատ նաև նեսեմյուս բնագավառներում դուրվում ենք այլ նույն համապատասխան միջավայր չստեղծելու, հոգեբանական ձևավորումները անտեսելու, հարմարվողականությանը տեղի տալու պայմաններում։ Պարզ է, չէ՞, հարգը որ դպրոցում լինի դպրոցական լիարժեք միջավայր, տեխնիկումում կամ քոլեջում լինի նույն համապատասխան միջավայր, բուն բնականաբար շատ ավելի պահանջներ բավարարող կրթական միջավայր, այ սրանք կրթության կազմակերպման այն բաղադրիչներն են, որոնք մենք ավանդական ինչ-որ բաների վրա հենվելով փորձում ենք նվազագույնը կամ ուղիղ անտեսում ենք։ Պարզ է, որ այդ մեխանիզմները եւ թեկուզ կրթական ծրագրերը կարող ենք ժառանգել կամ ընդօրինակել այդ երկրներից։ Այլ հարցը դա այդ մեխանիզմները ինչքանով են կիրառելի մեր իրականության մեջ։ Այսօր արդյոք մանկավարժական կազմը պատրաստ է այդ ծրագրերով առաջնորդվել, թե դա որոշակիորեն միանգամից ասեմ, միանգամից ասեմ, ստացվում է, որ արեստական ոչ մի խնդիր մեխանիկորեն չի ներդրվում։ Յուրաքանչյուր խնդիր ներդնելուց առաջ ուսումնասիրվում է համապատասխան ծրագրային մեթոդաբանությամբ, թե ինչքանով է պատրաստ նախ մեր հանրությունը, հետո մեր համակազմերը համապատասխան։ Այս իսկ պատճառով է, որ ասենք արդյունաբերության վերահիմնման կամ այս կամ այն բնագավառի վերակարգավորման պարագայում պահանջվում է 1-2 տարի ժամանակ, կրթությունում 10, որովհետև կրթությունը համակարգ է, որը ցնցումներ չի սիրում և չի ընդունում։ Բայց այն ամենայնիվ տարեստարի ցնցումները զգացվում են, այդ ցնցումները շատ հաճախ ցնցում են նաև ծնողների գրպանները, որը շղթել չի կարելի։ Լավ կրթությունը միշտ լավ միջոց է ենթադրում։ Այո, ուրիշ խնդիր է, որ հիմա մենք հանրակրթությունը ունենք երկրում ամրագրված որպես պետական հոգացան խնդիր, և դա ամեն թեկում ամեն ինչ անում ենք, որ դուրս չկա պետական հոգացան սահմաններից։ Իսկ եթե սպաժարակի չերիտադրումներ դուք համարում եք ցնցում, մենք ցնցումներ ունենք։ Իսկ եթե հասարակի փոփոխությունը իշ ամպլիտուդով յուրաքանչյուր մարդու համար է կարող է լինել ցնցում, բայց ալեկոզումը ի՞նչ հեռավորությունից եւ ի՞նչ խորությամբ դիտարկում, բայց ալեկոզումների ժամանակ է, չէ՞, որ մարգարիտներն առանց տանջանքի խորքից գալիս են ապ, բայց նաեւ աղբ են ետվում, ծովից դուրս եկած ոչինչ չի կարելի աղբանալ։ Լավ, պարոն Մինասյան, եկեք մի այսպիսի հանգամանք դիտարկենք, հասկանում եմ, որ ձեր լիազորությունների ձեր կոմպետենցիայից դուրս է, բայց շատ արդիական հիմա համակարգ է, բուհական համակարգում տեղի ունեցող իրադարձությունները, վարձավճարների թանկացումը, քանի որ դուք նշեցիք, որ լավ կրթությունը դա թանկ է, արդյոք դուք այս կրթական ռեպրեսիաներին կողմ եք։ Բուհական համակարգի առումով ես չի ուզանալ այդ դաշտի, բայց չէ, ձեր սուբյեկտիվ կարծիքը որպես սահմանացիական, ես չեմ կարող սուբյեկտիվ կարծիք ունենալ, սահմանացիական կրթության մարդը ասելու է մասնագիտական կարծիք, տարանջատեք սկզբից, միանշանակ մասնագիտական կարծիք։ Ասեմ, որ ընդհանուր առմամբ վարձավճարների բարձրացումը
այնքան աղմուկահարույց խնդիր չէր, ինչքան դրվել շնարության մեջ որպես այդպիսի։ Միանշանակ։ Որովհետև ի սկզբանե, տեսեք, հիմա նոր հեռուստատեսությամբ, տարբեր լրատվամիջոցներով, տարբեր կայքերով լուսաբանվում է, որ կա շարժվող մեխանիզմներ նույն վարձավճարների ժեղշման մասով։ Եվ կարծես թե հասարակությունն արդեն ընկալում է, որ վարձավճարի բարձրացումը իրանաբադակ չէ եւ ուղիղ չի խփում հանրության, այսինքն այսօրվա առաջի կուրսեցու քրբանին։ Գիտեք չէ, փարոս համակարգի ներառումը եւ այլն եւ այլն այսօր նախարարի ելույթները պերմանենտ բոլոր թերթերում կա եւ այլն։ Բայց ոչ, մի կարեւոր հանգամանքի մասին ենք մենք մոռանում եւ անտեսում, որը կոչվում է բուհի ինքնապահության աստիճան։ Ընդհանրապես աշխարհում բոլոր բուհերը քրտության կազմակերպման հարցում որպես ելակետ կամ հիմնակետ չեն համարում վարձավճարի չափ կամ բարձրացումը։ Դե նրանք որպես գիտական կենտրոններ են գործում եւ խելոք էս։ Եվ ծառայում են իրենց նպատակները։ Ինչ ես ասում։ Որովհետեւ բուհական քրտություն կամ բարձրացում քրտություն ասածը մեկնաբանվում է հիմնականում երեք գործառույթներով՝ ուսուցում, գիտություն եւ սպասարկում, սպասարկում չի նշանակում սերվիս։ Այսինքն տարբեր նորարությունների թեգուս արդյունական ձեռնարկների իրականացում, որով նույն քրտական համակարգը ունենում է սեփական միջոցներ։ Համակարգն ունեն աշխարհում ունեն խոշոր հիմնադրամներ, այդ հիմնադրամների գումարները ես միջոցներ եմ ելում, այսինքն բուհը հարգելու ունենա բավականին ավտորիտար եւ կառուցվածք եւ ֆինանսական միջոցներ։ Դե չէ հուսադրվել բուհի զարգացումը կապել բարձրավճարի, գիտեք մեզ մոտ արդեն նվազագույն է, որպեսզի կարողանան պատկերացեք դուք դասավանդում եք, բայց ձեր աշխատավարձի նվազագույն շեմը դերևս հեռու է, ասենք սոցիալական ոլորտի, սոցիալական ինստիտուտների մյուս համակարգերի աշխատաշեմից, աշխատավարձի շեմից։ Սա էլ է խնդիր, չէ՞։ Այս բարձրացումը առիթ եղավ, շատ լավ առիթ հանդիսացավ մեր հանրության համար, որովհետև հանրությունը նաև իրազեկվեր ընդհանուր առմամբ դասախոս ուսանող հարաբերության բուհի ընդհանուր կազմակերպչական գործառույթների եւ ամեն ինչի մեջ։ Սա ցավագին դրոնը պետք չէ։ Բայց եկեք հասկանանք, որ հասարակության մեջ սոցիալական բևեռացումը շատ հաճախ հանգեցնում է վատ հետևանքների եւ բնականաբար այդ ամենը չի կարող իր ազդեցությունը չթողնել նաեւ կրթության ворակի վրա։ Ազերի ջան, այստեղ չի բևեռանում։ Հիմա տեսեք, վարձավճարի բարձրացման չափը, ես ինքս միայն քննադատում եմ բարձրացման գործառույթը մի պարզ պայմանով եւ քննադատում եմ ղեկավարների ինպուի, որ նախապես հաշվարկը արվելու էր եւ նախապես ներգրավվելու էր այս ամենը, դերևս ասենք 6 ամիս առաջ։ Ոչ թե սեպտեմբերի 1-ին։ Սեպտեմբերի 1-ին չի ասել, շուտ է ասել։ Չէ, հունիսին։ Ինչ է, որովհետեւ հասարակությունը կարողանար ընկալել, քննարկել, վերլուծել եւ միայն ես պարագայում տալ adekvat քննադատական։ Մենք ես հասարակության բոլոր շերտերին չեմ մեղադրում, բոլոր բանակցությունների վարողներին, ընդվզողներին միանշանակ, ոչ թե եթերում ասում, այլ ներկուս չեմ մեղադրում, որովհետև ցանկացած նման երևույթ, որը կապված է սոցիալական ամբիսի մի ինստիտուտի հետ, որը անունն է բուհ, մեզ նման կրթություն սիրող ազգի, հայտ է, որ վերլուծությունների շարքը սկսվել շատ ավելի շուտ, հիմնավորումները տրվել շատ ավելի շուտ, իրազեկումները տրվել շատ ավելի շուտ իրենց համապատասխան հիմնավորումներով։ Եվ այդ պարագայում իհարկե ներդրում կատարող անձը կարողանալ ընտրել այս կամ այն հաստատությունը եւ այլն։ Բայց ոչ, հա, ժամանակն ունենք սերվերենք ու ինչ գաղափարների վրա բույի հետ կապված, այն որ մեր բույը պետք է ունենա ավելի բարեկեցիկ կարգավիճակ։ Գնդար առնամբ մորանալով, գիտեք, ես նաեւ ես հարցի հետ համարենք բավարար, ես չեմ ուզում մասնագիտական այսօր անկյունները, որ խոստացել եք, ցեղադեցիք, որ ես շատ բաց եմ ասում, ես ասեցի, որ հիմա մեր բուհերը, մեր ես նկատի չունեմ Գյումրին, ամբողջ Հայաստանի հանրապետ բուհերը հայերը մտածեն առաջին հերթին նպատակադրվեն ինքնապահությունը, որի մասին խոսում ենք, այդ զարգացումների մենք բուհեր ունենք աշխարհում, որոնց ֆինանսավորման ընդհանուր բյուջեի 40%-ը բուհի սեփական եկամուտներն են, 40%, դա գիտեք ինչ թիվ է կազմում։ Բականի խոշոր գումար։ Իհարկե։ Այսօր Շիրակի մարզպետարանի կրթության եւ մշակույթի սպորտի վարչության պետը ինչ բացեր է տեսնում կրթության ոլորտում, որի մասին անգամ հենց նա չի կարող լրել։ Կադրային։
ես ասել եմ նույնիսկ մեր օկուսության խորհրդաժողովի ժամանակ, ես քանի որ խորհրդաժողովն ավելի փոքր եւ հիմնականում պրոֆեսիոնալ լսարանի համար էր, հիմա ավելի անհրաժեշտ 4 նախատեսությամբ կասեմ։ Առաջինը հայերի հերոստատի դող։ Եթե մենք ուզում ենք ունենալ որակյալ կրթություն, նախ ունենալու ենք եւ ճանալու ենք ունենալ որակյալ կրթության կազմակերպիչներ կամ կրթության մատուցողներ, այսինքն դասավանդողներ։ Ստիված ասելու եմ, որ Գյումրու մասին չեմ խոսում։ Հետխորտային բոլոր եղերների, հետխորտային բոլոր եղերներում տրադիցիոն շրջանավարտը քնում էր մանկավարժական բու, երբ այլ բուհերում ընդունվելու կամ ուսում ստանալու հնարավորությունը քիչ էր։ Ընդունակությունների իմացության առումով։ Համիդեք ինձ հետ։ Լսում եմ դեռ։ Չեք կարող չհամաձայնել։ Այսօր էլ, երբ ընդունակություններ եւ իմացությունը չի բավարարում տեսակետ կամ բժիշկ դառնալու, գնում են մանկավարժական ինստիտուտ։ Իսկ մանկավարժական ինստիտուտ կառույցը որպես այդպեսին, դա սովետական կրթական համակարգի ստեղծած կառույց է, որը մինչև այսօր ամբողջ հետխորտային երկրում կա։ Մանկավարժական ինստիտուտ հասկացողություն ամբողջ առաջադեմ կրթություն ունեցող աշխարհի բոլոր երկրներում չկա։ Մարդը նախ լավ ֆիզիկ է լինելու, լավ բանաստեր, լավ պատմաբան, հետո նոր կրթության բազմագույն երկրորդ աշխարհով մագիստրատուրայով ստանալու մանկավարժի որակավորում։ Եվ մանկավարժի որակավորում է դրվում մանկավարժի որակավորում այս դեպքում։ Ինչն է պատադիր պահանջ։ Տեսեք, հիմա տեսեք 18 թվականից մենք արդեն միջնակարգ մասնագիտականով ոչ մեկին դպրոց չենք թողարկում, գիտեք։ 22 թվականի կամ 23 կամ 25 պատադիր կլինի արդեն մագիստրատուրայի դիպլոմը։ Այսինքն պահանջակ ավելանալու է, եթե ուզում եք որակակրթություն ունենալ, կրթության կազմակերպիչների, կրթության մասնագետների որակը անպայման աշխատում են բարձրանա։ Հասկանում եք իրար։ Իսկ արդ երկրում գնում է մարդը դառնում է ֆիզիկոս, ես եւ դուք միասին ավարտել ենք ֆիզիկայի ֆակուլտետը այս կամային համալսարանի։ Եթե դուք ավարտել եք 5-երով, ես 4-երով, մանկավարժական մագիստրատուրան տունում եմ միայն ձեզ։ Բազա չէ, այսինքն հարգը մանկավարժության բարձրանալու եւ բարձրանալու։ Միանգամից լինել սա չէր կարող։ Չէր կարող եւ բնականոն է, որ կհասնենք մենք դրան։ Եվ նախ առաջի պայման, իսկ քանի դեռ մենք ունենք MBC համակարգ, ինչպեսին մասին խոսում ենք, ուրեմն դպրոցը արդեն իսկ ունի հնարավորություն սեպական համակազմով ընդրելու մասնակետին, եթե նախինում նշանակվում էր 10-20 տարի առաջ, 10 տարի առաջ ուրիշ կերպ, հետո տնօրենն էր միասնական նշանակում։ Հիմա արդեն 4-րդ տարին է առանց որևէ միջամտության տնօրենը հանձնաժողով ընտրելու է։ Հիմա տեսեք, եթե 1 կամ 2 կամ 3 տարի առաջ տնօրենը կարող էր ենթադրյալ մեկնաբանություն անենք, որ չընտրել լավագույնին, հիմա ձեր ասած մրցակցությունը պարտադրում է ընտրել լավագույնին։ Հատկապես երբ տեխնացուն մեկն է։ Դեք համանային գյուղերում են հիմնականում։ Չկա, չեն ուզում, չեն գնում։ Չնայած Փառք Աստծո, այսօր մենք կարողացել ենք ստեղծել մի մեխանիզմ, որ թույլատրել ենք համատեղել մի քանի գյուղում եւ կարողանում ենք մասնագետով ապահովել։ Դե բնականաբար դուք եթե լավագույն ֆիզիկայի մասնագետներից եք մարզի, կերադասեք աշխատելու Գյումրիում կամ Արտիգում կամ Արալիգում, ոչ Կառնարիջում։ Հիմա բայց նույնիսկ եմ ասում, նշելով մեր բոլոր բաստողումները եւ էական թերացումները, խոսում եմ նաեւ այն մտքով, այն մասով, որ հիմա կա մրցակցություն, որի մասին մենք 10 տարի առաջ երազելով ենք խոսում, եւ դպրոցը ինքն է առաջին հերթին շահագրգիր, որնա որակյալ մասնագետ։ Շնորհակալություն մեր այսօրվա զրույցի համար, շնորհակալություն, որ մեր տաղավարում եք, եւ եւս մեկ անգամ շնորհակալություն բոլոր հարցերին հանգամանորեն պատասխանելու համար։ Իսկ ես հարցադիտողներին հիշեցնեմ, որ տաղավարում իմ զրուցակիցը Շիրակի մարզպետարանի կրթության, մշակույթի եւ սպորտի վարչության պետ Սահակ Մինասյանն էր, ով իր խոսքով հավաստեց, որ կրթության այսօրվա չափորոշիչները համապատասխանում են իրականությանը։ Գնահատականները թողնում եմ ձեզ, սա իրականում ծրագիրն էր, կհանդիպենք անպայման ցայգի եթերում։